Ազգերի կյանքում լինում են ժամանակահատվածներ ու երևույթներ, որոնք նշանակություն են ստանում դարերի համար, դառնալով տվյալ ազգի պատմության առանցքն ու գոյության անմեկնելի էությունը։ 301 թվականը հայ ժողովրդի պատմության մեջ քրիստոնեության պետական կրոն հռչակվելու ավանդական տարեթիվն է։ Քրիստոնյական լույսը ժողովրդին պարգևելու համար Գրիգոր Պարթևն ստացավ լուսավորիչ պատվանունը։ Մինչդեռ Հիսուս Քրիստոսի համբարձվելուց հետո նրա շակերտներից Թադեոսը և Բարդուղմյոսը Հայաստանում քարոզել են քրիստոնեություն։ Հայ ժողովրդի քրիստոնեացման պատմության ոսկե շղթայի գեղեցկագույն օղակներից մեկն էլ Հռիփսիմյանց և Գայանյաց կույսերի կյանքի ու նահատակության պատմությունն է, որի հիշատակումը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու օրացույցում այս տարի ամրագրված էր հունիսի 8-ին, 9-ին, և ընդհանրապես այս շաբաթն անվանվում է Արարատյան շաբաթ։ Չնայած ազգությամբ հռոմեացիներ, սակայն նահատակվելով հայոց ցողում հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ամենահարազատ ծրփերից դարձան։ Հռիփսիմեն վայելուչ տեսքով ու աննման գեղեցկությամբ կույսը հռոմեական երևելի ու բարեպաշտ ընտանիքից էր, Օգոստոս կայսրի թագավորական ընտանիքից։ Նա մեծացել էր Գայանե կույսի հսկողության և Հովանու ներքո, որը նույնպես նույն տոհմից էր առաքինի ծնողների դուստը։ Գայանեն Հռոմում Պողոս Առաքյալի վանքի կուսանոցի մայրապետն էր, այդ օրերին Հռոմում տիրակալում էր Դիոկղետիանոս կայսրը, նա որոշում է նոր կին ընտրել իր մյուս կանանց կողքին, և այդ կինը պետք է դառնար հռոմեական տան տիեզերական թագուհին։ Այդ նպատակով տերության բոլոր կողմերն է ուղարկում հմուտ նկարիչների, որպեսզի գեղեցկագույնների պատկերները տախտակների վրա նկարված ներկայացնեն կայսրին։ Լսելով Գայանյան կույսերի մասին, նրանք բռնությամբ խուժում են կուսանոց, և սքանչանալով Հռիփսիմեայի գեղեցկությամբ նրա նկարը բերում թագավորին, կայսրը անմիջապես ձեռնամուխ է լինում հարսանեկի պատրաստության։ Երբ կույսերն իմանում են նրա մտադրությունը գիշերով գաղտնի, մոտ 70 հոգով հեռանում են Հռոմից, հասնելով Երուսաղեմ, հետո Եդեսիա, նրանց մի մասը մնում է Աբգարի եկեղեցում, մի քանիսը կույս Նինոյի հետ հասնում Վրաստանի մայրաքաղաք Մծխետա, իսկ մի այլ մասը Գայանե կույսի առաջնորդությամբ հասնում են Հայաստանի Բզնունյաց գավառի Խլատ քաղաք, ապա գնում են Վան, Վարագա լեռան ստորոտները, որտեղից էլ վերջո հասնում և հաստատվում են Վաղաշապատ, Էջմիածին քաղաքում։ Կույսերի Հռոմից մեկնելուց հետո Դիոկղետիանոս կայսրը հրամայում է փնտրել և գտնել նրանց։ Նախ ուզում եմ շնորհավորել ձեր անվանակոչության օրը, որովհետև այսօր Հռիփսիմյանց կույսերի տոնն է, և բոլոր այն մարդիկ, ովքեր որ կրում են Հռիփսիմեայի անունը, իրենց անվանակոչության օրն է։ Շնորհավորում եմ ձեզ, թող բարեխոս լինի ձեզ համար։ Երկու շաբթի օրը նշվում է այսօր Հռիփսիմյանց կույսերի տոնը, երեք շաբթի Գայանյանց կույսերի տոնն է, և հինգ շաբթի օրը արդեն Սուրբ Շողակաթի տոնն է։ Այս շաբաթը կոչվում է Արարատյան շաբաթ, այսինքն այս բոլոր իրադարձություններն ու դեպքերը տեղի ունեցել Արարատյան դաշտում, և 301 թվականին Հռոմի Դիոկլետիանոս կայսեր հալածանքների արդյունքում Գայանյանց կույսերը, որի մեջ նաև Հռիփսիմե կույսներ Գայանեի գլխավորությամբ, փախչում են Հռոմից և հաստատվում են Էջմիածնում, Էջմիածնի հնձաններից մեկում, ինչպես որ պատմիչը մեզ ասում է։ Դիոկլետիանոս կայսրը, իմանալով, որ ապաստանել են Էջմիածնում, խնդրում է տրդա թագավորին, որպեսզի գտնի և վերադարձնի, հետ վերադարձնի Հռոմ Հռիփսիմեայի կույսերին, և ասում է, որ
եթե կուզենա տրթատ արքան թող հետ վերադարձնի, բայց տրթատ արքան նույնպես հույսի գեղեցկությամբ հրապուրվելով ցանկանում է որ բռնի կերպով իր կինը դարձնել Սուրբ Կույսին։ Այս ամենի մասին իմանալով Ռիփսի Մեկույսը փախչում է եւ ենթարկվում է հետապնդության։ Հետապնդման արդյունքում այն հնձանը, որտեղ որ ապաստանել է Ռիփսի Մեկույսը, մնացած է լինում միայն մեկ կույսերից մեկ հոգի, այնտեղ նրան նահատակում են, հետո նաև հաջողվում է նրանց բռնել Ռիփսի Մեկույսին եւ Ռիփսի Մեկույսի հետ 32 այլ կույսերի նաև, եւ նրանց խոշտանգելով նահատակության են ենթարկում։ Հայոց դրդատ թագավորը, սակայն խորը դրդմության մեջ է ընկնում և սկում Ռիփսիմեի մահը։ Թախիծը ցրելու համար որսի է դուրս գալիս և դիվահարվում։ Ոչ մի բժիշկ չի կարողանում արքային բուժել։ Թագավորի քրոջ խոսրովի դուխտի երազի համաձայն արտաշատի վիրաբից հանում են 13 տարի առաջ դրդատի հրամանով այնտեղ նետված Գրիգոր Պարթևին, և նա աղոթքով բժշկում է արքային։ Հավաքելով սրբուհիների նշխարները գերեզմանների վրա կառուցում են վկայարաններ։ Հետագայում մատուռները փոխարինվում են հոյակերտ եկեղեցիներով, որոնք առ այսօր կանգուն են Սուրբ Ռիփսիմե, Սուրբ Գայանե և Սուրբ Շողակատ անուններով։ Ռիփսիմյան և Գայանյան կույսերը նահատակվել են 301 թվականին։ Նույն թվականին դրդադ արքան քրիստոնեությունը հրճակում է հայոց պետական կրոն։ Եվ արդեն Գրիգոր Լուսավորչի կաթողիկոս դառնալուց հետո, դրդատի քրիստոնյա դառնալուց հետո, մկրտությունից հետո, երբ որ արդեն քրիստոնեությունը մուտք է գործում Հայաստան, Գրիգոր Լուսավորչի հրամանով արդեն 9 օր անթաղ կույսերի մարմինները, որոնք նահատակության վայրերում այդպես անտերության մատնված ընկած էին, բայց զարմանալու նաև այն է, որ այս 9 օրերի ընթացքին նրանց մարմինն ապականություն չէր տեսել, այլ ասում է, որ բուրում էր անուշահոտությամբ։ Եվ նրանց նահատակության վայրերում եկեղեցիներ է կառուցում։ Ռիփսիմե եկեղեցին, Գայանե եկեղեցին և այն հիվանդ կույսը, որը որ մնացել էր հնձանում, այդ հնձանի վրա կառուցում է Սուրբ Շողակատ եկեղեցին։ Եվ յուրաքանչյուր տոնի, Ռիփսիմյան տոնի, Գայանյան տոնի և Շողակատի տոնի օրը հանվում է սրբերի մասունքները, ի տես ժողովրդյան, և ժողովուրդը կարող է մոտենալ, համբուրել և խնդրել սրբերի բարեխոսությունը իրենց համար։ Սրբերը դասակարգվում են հրեշտակների, կույսերի, նախահայրերի, մարգարեների, առաքյալների, վարդապետների, հայրապետների, առաքելագործ եպիսկոպոսների, երեցների, ուղղափառ սարգավակների, կրոնավորների, մարտիրոսների, ճգնավորների, մենակյացների և նրանց աշակերտների, բարեբաշտ թագավորների, աստվածասեր իշխանների և զորավարների, ովքեր տիրոջ անվան համար իրենց մարմինները որպես անուշահոտ պատարակ մատուցեցին երկրի վրա, և սրբերի կամքն է իրենց բարեխոսությունը հայցելով մարդկությանը աստվածապաշտություն հորդորել։ Այդ պատճառով էլ Սուրբ Եկեղեցում սահմանվեցին սրբերի տոները։ Thank you.
սրբոց վարքերը մեզ համար, քրիստոնյաներիս, երկրի վրա ապրողներիս համար նախ եւ առաջ պիտի օրինակ լինեն մեզ, եւ նրանց ապրած վարքով, կյանքով պիտի մենք ոգևորվողը լինենք, որովհետեւ նրանք իրենց հավատքի ուժի արդյունքում, մեծ ուժ ունենալով իրենց հավատքի արդյունքում գնացել են գիտակցաբար մահվան, որի արդյունքում էլ պսակվել են սուրբի պսակով։ Մեզ համար իրենք պիտի օրինակներ լինեն մեր առաջ, եւ ինչու՞ չէ, մեր հոգու հանգստության, մեր հոգու խաղաղության համար նաեւ պիտի խնդրենք իրենց բարեխոսությունը մեզ համար, որովհետեւ սրբերը Աստծո մարդիկ են։ Դրա համար միշտ մենք մեր աղոթներում նաեւ կարող ենք հիշել ու խնդրել տվյալ սուրբի բարեխոսությունը մեզ համար։ Այո, ոչ միայն մայր հայրենիքում, այո, բոլոր այն վայրերում, որտեղ որ կա այս համավարակը, թող սրբերի բարեխոսությամբ, սրբերի օգնությամբ շուտապույտ ապակինում բոլորս։